Բարի վերադարձ, Աբրահամին. Շարունակ ենք օրինակը, որովհետև շատ սիրուն օրինակ էր, նախ շարահյուսորեն, հետո փաստորեն նաև աստվածաբանական տեսանկյունից, ինչպես ասաց Դավիթը. Ուրեմն, Աբրահամը հավատաց Աստծուն, և դա նրան արդարություն համարվեց, և ինքը Աստծո բարեկամ կոչվեց. Երեք նախադասություններ, որոնք իրար միացած են, և համադասական շաղկապով. Աբրահամը հավատաց Աստծուն, նորից հիշենք, ով Աբրահամը ենթակա, ինչ արեց, հավատաց, չեմ դիմանակ ասեմ, անցյալ կատարյալ ժամանակ ասեմ, ում հավատաց Աստծուն, հանգման անուղակի խնդիր, քանի որ հավատալու գործողությունը հանգեց Աստծուն, ինչը, Ու այստեղ իհարկե կարող ենք արդարություն համարվելը իրար հետ դնել, որպես բաղադյալ ստորոգյալ, ում համար արդարություն համարվեց? Նրան, մա նրան ինչ կլի? Ես ասեմ, եսի հետ հայքի… լավ մտածի, չէ, չէ, հիմա կլան մարշտան, դրստան մարդը չ չենք լարվում, նախ, մինչև ասելը հայկի երկրովներ դե չէ, փորձում ենք հասկանալ նրան ինչին ա լրացնում, նայն, դան ենթականը հա, արդարություն համարվեց ում նրան, հիմա ես հարցս չտվեցի, չէ դային, ես տվեցի արդարություն համարվելուն, այսինքն գոյականական անդամին չտվեցի, բայական անդամին տվեցի հարցս, արդարություն համարվեց, հիմա, այստեղ ասացաշնչյան տեքստերում հաճախ կապերի կիրառությունը կամ հոլովները մի քիչ այնպես չեն, ինչպես պիտի լինեն ճիշտ չարերության պարագայում, հա, եթե հիմա նրանը կարանք փոխակերպենք, ասենք նրա համար, այդպես աչէ ստացվում, դա նրա համար արդարություն համարվեց, հետևաբար, ես էլ եմ հիմա մտածում, ես չգիտեմ, անկեղծ ասում եմ, հիմա միասին պիտի մտածենք, հա, Դավիթ ջան, ուրեմն, խոսում ենք երկրորդ նախադասության մասին, դա նրան արդարություն համարվեց, հա, ինչը դա, ինչ արեց, արդարություն համարվեց նրա համար, հա, չէ, ճիշտ եմ, չեմ շեղում չէ, հերետիկություն չեմ, նրա համար, հիմա ուզում ենք հասկանալ նրա համարը ինչ կլինի եստեղ, ինձ թվում է, որ եստեղ նրան նշանակում է նրա համար, որովհետև եթե հենց սենց թողնենք, կարելի է ուրիշ բան ասել, եթե նրա համար իմ ասնա իրոք ճշգրիտը, ուրիշ անդամ կլինի նախադասության։ Ինչ է նրան կամ նրա համարը տվյալ նախադասության մեջ։ Ես էլ չգիտեմ։ Համարի վրա շատ չկենտրոնանաս, որովհետև նպատակի պարագաչի հաստատել եմ։ Իրան վերագրված է շոր մի բան, իմ միտքն էլ ադեպի այդ կողմ գնում, ու կապչունի, որ օրինակա, անուղակի խնդիրներից մեկն ա լինելու, ես ասեմ, բայց կապչունի, որ այդ անուղակի խնդրի նկարագիրը կարդալիս, մասին կապը օրինակ չկա, հա, այդ ես դեպքում կամ նրա համար համարը չկա, ուրաման չէ, ես անուղակի խնդիրը չի կարելի, որտև նկարագրի մեջ այդ կապը չկա, որովհետև շարեուսական կարություններ կան, հատկապես էլ եմ ասում աստծաշնչյան տեքստերի մաթին, եթե խոսում ենք, որ դասական շարեուսական կարուցվածքը չի, մի քիչ ուրիշը, հետաբար նենց չի, որ եթե համար կապը տեսակ, ուրեմն հաստատ նպատակի պարագայ, ես հենց դրա համար այստի, եթե մենք նրա համար դարձնենք, ուրիշ անդամալիներ ու, եթե ասենք նրան ուրիշ, հիմա ես իմ
տեսանկյունը ասեմ, չեմ պնդում, հայոց լեզվի մասնագետները եթե երբևէ լսեն այս մասը, ես չեմ պնդում, բայց ինչ եմ ես կարծում, եթե մենք թողնենք նրան, կարելի է դիտարկել հանգմանան ուղղակի խնդիր, բայց մի տեսակ այն չի, որովհետև արդարություն համարվելը չի հանգում իրան։ Տրամաբանությունը հուշում է, որ չի հանգում ես գործողությունը։ Վերագրված, վերաբերության ան ուղղակի խնդիր։ Անունը ասես, տեսար տրամաբանություն, Դավիթ, ես եմ սիրում հայոց լեզվի։ Անկեղծ, երեկ այս օրինակի մասին մտածում եմ, ասում եմ, վաղը որ վերլուծենք, ես էլ վստահ չեմ, սա ինչա, ես ինչ եմ ասել ուսանողներին, սա ինչա։ Այս հենց այնտեղից է, որ ես ասում եմ, լեզվաբանները կարող են տարբեր կարծիքներ ունենալ, կարող են ինչ-որ մեկը հայոց լեզվի մասնագետ լսի, ինձ ասի, «Աննա ջան, ի՞նչ ես խոսում»։ Բայց իմ համար այստեղ լուրջ տրամաբանություն կա, հա, վերագրվեց, հա, աստվածաբանական տեսանկյունից էլ նրա համար ու մեր վերաբերում այդ արդարությունը։ Դրա համար անկախ նրանից, որ վերաբերության ան ուղղակի խնդրի մեջ մասին կապն է ու շուրջը, ես սա համարում եմ վերաբերություն, հա ջան։ Հասկացա։ Ներ աշխարհը փոփոխություն չի եղավ, այսպես ասեմ։ Դրա համար ուղղակի խնդիր ճիշտ չի։ Չէ, որտե՞ղ ստացվում է, որ արդարությունը ինչ-որտեղից սկսվեց եւ եկավ հանգեց նրան, բայց չի հանգում արդարությունը, հա՞, այս նախադասության մեջ առնվազն արդարությունը վերագրվում է, այսինքն վերաբերում է։ Դրա համար իմ հայերեն տրամաբանությունն ինձ ուշում է, որ պիտի լինի վերաբերություն։ Հիմա հատուկ բացեցի, տեսնեմ կա նշած, թե չէ, վերաբերության ան ուղղակի խնդրի մեջ օրինակ հա նշված են շուրջը, մասին, վերաբերմամբ, վերաբերյալ կապերը։ Ջան, համարն բարվել է պաշտպանում, տենց չէր, բայց այդպես համարվեց։ Տրամաբանությունը պատկերացիր չէ, Հովնան ջան, ինչի հանգման չէ։ Եթե լիներ օրինակ եւ տերը արդարություն շնորհեց նրան, կլիներ հստակ հանգման անուղակի, հանգեց, արդարություն տիրոջից եկավ, հանգեց։ Այդ վերջի թաս բանում է, որ մենակ էլ բան մի ասեք, էլ ես ամեն ինչ համաձայն եմ։ Ես կոնկրետ ինչ-որ կերպով պետք է ազդված լինի, որ մենք հանգման անուղակի համարենք։ Ինչ-որ ընթացք պիտի լինի, որը որ հանգել է, ավարտվել է, հա։ Կամ եթե չէ, ամեն դեպքում ինչ-որ դաթար, հա, հանգում բառը ինքը արդեն հուշում է, տրվեց, ինչ-որ բան մոտեցավ, շնորհեց, հա, ինչին, ում, այս հարցերն են հանգման ան ուղղակի խնդրի ներվում, ինչին, ում։ Այդ բառը ոնց էր, ած, էց, ոնց։ Ած, ացած, էցած, դերբայներն էին, հարակատար դերբայ, համակատար, չէ, դու անցար գոյականի հոլովներին, ի ու անվա օջցը։ Հա, ժամանակաձևը, անցյալ կատարյալ, համարվեցի, համարվեցի, համարվեց, համարվեցինք, համարվեցիք, համարվեցին։ Սահմանական, եղանակ, անցյալ կատարյալ, ժամանակաձևը։ Ուզում ասեմ, ուղիղս կտացում է, էլի, այս գերից ոց, այս հիշմը, Դավիթ, ես քեզ ասում եմ, ես վերջապես հասկացել եմ, ինչ եմ հայոց լեզու շատ սիրել, թող վայելեմ, որ հասկացել եմ։ Հա, կներես, Հովնան, կամ քեզ պիտի նայեմ, կամ Դավիթին, Հովնան, կներես, պարբերաբար քեզ եմ նա։ Երորդ միտքը։ Եվ ինքը։ Ով ինքը։ Ինչ արեց։ Կոչվեց։ Ինքը կոչվեց։ Ինքը ում բարեկամ, ում կոչվեց։ Եթե մենք դիտարկենք հիմա կոչվեց ինչ, աստո բարեկամ կոչվեց, ուղի խնդիր կարելի է դիտարկել, բայց չէ, ես ավելի շատ դիտես կդարձնեի բաղադյար ստորոգյալ, բարեկամ կոչվեց, հետո աստուն, հա մի հատ, բայց ես կարևոր այլի, մի հատ ասա աստուն ինչը, հա,
Ți-ți a talis te barecamu uma patkan. Հետևաբար չէ, պարագա չի կարող լինել, որովհետև գոյականական անդամի ալրացնում բարեկամ։ Բարեկամում ապատկան։ Ահա, որն արդյոք ցույց տալիս պատկանելություն։ Ապրես, հատկացուցիչ։ Պատկանելացուցիչ դուք ասես նա։ Հիմա եթե մեր ենթական չփոխվեր, հա, Աբրահամը հավատաց Աստծուն, ենթադրենք, եւ արդար համարվեց դրանով, մի հատ սկեսը մաքրեմ, այնտեղ հասկացանք, հա, ունենք բարդ համադասական նախադասություն, երեք, ինչի ա կոչվում համադասական, համազոր են նախադասությունները իրար, համարժեք են, ոչ մեկը չի ստորադասվում մյուսին, հա, անկախ իրարից, մեկը մյուսից եթե կտրենք, ինքը էլի միտք արտահայտում, հա, ստորադաս, հա, բարդ համադասական կառույցուն ենք եւ բարդ ստորադասական, բարդ ստորադասականում մեկը լրացնում է մյուսին, այսինքն մեկը կոպիտ ասած գլխավոր հիմնական միտքն է, մյուսը լրացնում է այդ գլխավոր մտքին։ Հիմա եթե ես գրեմ Աբրահամը հավատաց Աստծուն, հա, չեմ իրապես խառնում, եւ արդարացավ դրանով եւ Աստծո բարեկամ կոչվեց։ Խնդրում եմ գտեք իմ սխալները։ Կետադրական սխալներս։ Կետադրական սխալներս, ասում ես ստորակետ ես ասում։ Ստորակետ։ Որը։ Ես ստորակետ չի դրանով։ Հա։ Էտա սխալ։ Դերասը նախորդ կանոնը բացած։ Ահա։ Որ կանոններ, Դավիթ ջան, ասես։ Եկեք աս նորից մի հատ գնանք, ով Աբրահամը ինչ արեց, հավատաց, հետո ինչ արեց, ով էլի Աբրահամը, էլ ինչ արեց, կոչվեց, ով Աբրահամը, էլի Աբրահամը, երեք ստորոգյալ միևնույն ենթական, հետո ինչ ա հետևում դրանից, եթե ենթական չէր փոխվում եւ ունեինք համադասական շահկապ, ստորակետ չենք տնում ապրես։ Եթե Եվը չլիներ, ուղարկի լիներ թվարկում։ Աբրահամը հավատաց Աստծուն, արդարացավ դրանով, Աստծո բարեկամ կոչվեց։ Կտրոհենք ստորակետներով։ Բայց եթե Եվը կա կամ ուն, ստորակետ չի դրվում։ Ստորակետ դնում ենք մենակ, եթե հաջորդ համադաս նախադասության մեջ ենթական փոխվում է։ Ճիշտ է ձևակերպում ես համար նախադասության մեջ, եթե ենթական չի փոխվում, հետո ստորակետներ չի։ Եվ եթե բարդ համադասական նախադասության ենթական չի փոխվում, ապա համադասական շահկապից առաջ ստորակետ չի դրվում։ Եվ ու կամ, օրինակ, ես չգիտեի գալ այստեղ թե գնալ աշխատանքի, կամ ես մտածում էի գալ այստեղ կամ գնալ աշխատանքի, օրինակ, կամից առաջ էլի չենք տնի ստորակետ։ Ստորակետները ուրիշ կանոնով երբենք Եվից ու նույն կամից թեից առաջ տնում, երբ որ կրկնում ենք նույն բանը, հա, եւ Դավիթը, եւ Հովնանը, եւ Աննան մասնակցում էին դասին, թե Դավիթը, թե Աննան, թե Հովնանը մասնակցում էին դասին, այնտեղ կարող են գնալ կամ Հովնանը, կամ Դավիթը, այս դեպքում ստորակետով տրոհում ենք, հա, Եվի վրա դնում ենք շեշտ եւ ստորակետով տրոհում ենք, օրինակ։ Չնոքսն կարևոր չէ։ Եվ Դավիթը, եւ Հովնանը, եւ Հայկը։ Եվ։ Հա? Ամեն մեկից առաջ շեշտում եմ ես։ Եթե նույնը եթե լիներ կամ Դավիթը, կամ Հովնանը, կամ Հայկը, թե Դավիթը, թե Հովնանը, թե Հայկը։
Բայց եթե ես միտքը գրեմ Դավիթ Հովնանը Հայկը շարունակեմ, ստորակետ կնի, հա, կամ եթե ես առանց այս սկզբի եւի, հա, ասեմ Դավիթը Հովնանը եւ Հայկը, թեք այս եւից առաջ ստորակետ չկա. Հովնանը եւ Հայկը. Իսկ եթե լինում է եւ Դավիթը եւ Հովնանը եւ Հայկը, այսքան թվարկում ա գնում այսպիսի շեշտադրմամբ, թե Դավիթը, թե Հովնանը, թե Հայկը, կամ Դավիթը, կամ Հովնանը, կամ Հայկը, այդ դեպքում բոլոր եւերից առաջ ստորակետ ենք դնում։ Իսկ այստեղ չէ։ Իրականում թվարկում ասեցի, հետո հավելեցի շեշտադրմամբ բառը Դավիթ ջան, որովհետեւ իրականում այստեղ ենք թվարկում, հա, ովքեր։ Բայց այստեղ ամեն մեկից առաջ եւը գնում ա։ Այս կանոնը վերաբերում է եւ թե կամ շաղկապների։ Եթե այստեղ այս եւը չլիներ, մի հատ ստորակետ այստեղ կգտնենք։ Դավիթը, Հովնանը, Հայկը, ընկերները։ Այս ուղղակի որ ստորակետի կանոնը ասացի, ես էլ հավելեցի։ Հա, մի հատ ստորակետի հետ կապված մի հատ կարևոր բան, շատ ցավալիորեն շատ հաճախ հանդիպում է, քանի որ շաղկապի կիրառման ժամանակ որից առաջ դնել ստորակետը, որից առաջ դնում ենք ստորակետ, շատ լավ որ դնում ենք ստորակետ, 100% դեպքերում չէ, 95-ում, բայց քանի որ ինքը ամբողջական շաղկապ է, հա, փոքրատառ գրեմ, քանի որ սա մեկ շաղկապ է, որից առաջ ստորակետ չենք դնում։ Մի քանի կարևոր կետ եմ էլի հիշեմ, ասեմ, որ չմոռանամ հետո։ Ինչ որ, ինչ որի գրության երկու ձև ունենք։ Ինչ որ եւ ինչ որ։ Երկուսն էլ ճիշտ են։ Հիմա, ինչի։ Եթե ինչ որը անորոշ դերան ունա, գրում ենք գծիկով։ Օրինակ, ես տեսա ինչ-որ մեկին, ինչ-որ գրիչ էր ընկած այնտեղ, ես ճանապարհին ինչ-որ վթարված մեքենա տեսա, նա ինչ-որ գիրք փոխանցեց ինձ, մենք քաղաքից դուրս ինչ-որ տեղ ենք գնալու, անորոշ դերբայա հստակ, հա, ապա գրում ենք սենց, գծիկով, միշտ պարտադիր գծիկով, իսկ եթե ես ինչ-որը կիրառում եմ ինչ բառի փոխարեն, օրինակ, ես տեսա այն, նա տվեց ինձ այն, ինչ-որ խոստացել էր, նա տվեց ինձ այն, ինչ որ խոստացել էր, կարամ որը հանեմ, նա տվեց ինձ այն, ինչ խոստացել էր, եթե որը հնարավոր է ջնջել, ուրեմն գծիկ չենք դնում, միշտ այդպես ենք ստուգում, հնարավոր է, բայց սխալ չի, ինքը չի համարվում սխալ կամ հավելյալ կամ, հա, լեզվական ավելորդություն չի ինքը, հա, այսինքն այնպես չի, որ իրան պետք չի գրել, բայց մենք ավելացնում ենք, օրինակ, էլի չգիտեմ հիմա այդ կանոնը տենց է, թե չէ, որ ես աշակերտ էի, մեզ ասում են, օրինակ, իջնել ներքև, ներքևը այդտեղ լեզվական ավելորդություն է, որտեղ վերև չես իջնում, անցած կիրակի քարոզը, որ մենք բարձրանում ենք սենց, եթե այդ անենք, հոգևոր կանոններից դուրս, միշտ իջնում ես ներքև ու բարձրանում ես վերև, ասել ես բարձրանում եմ վերև, վերևը լրիվ ավելորդ է, հա, ես գնում եմ վերև, բայց դու բարձրանում ես, արդեն պարզա, որ վերև է, հավելյալ ու անտեղի կիրառություն է, հա, հա, էլի ավելորդություն է, ծանրաբեռնում է խոսքը, հա, բայց այս պարագայում ասածս որն է, որ այս որը ինքը ավելորդություն չի, էլի կարելի է ասել, բայց ստուգելու համար գծիկ դնենք, թե չէ, պիտի ստուգենք, կարանք այս որը հանենք, թե չէ, օրինակ, եթե անորոշ դերանունը երբեք չես կարողանալ, հա, ես գետնին ընկած ինչ գրիչ տեսա, ինչ որ գրիչ, միանշանակ, հա, իսկ եթե կիրառված է ինչի փոխարեն, ուղղակի ինչ որը, մենք քննարկեցինք այն, ինչ որ պայմանավորվել էինք, կամ մենք խոսեցինք այն մասին, ինչ որ պայմանավորվել էինք, հաստա կարելի է որը հանել, թողնել ինչը։ Շաղկապ։ Քանի որ միասին, որտեղ որը
քանից ստորակետով չենք տրվում երբեք։ Այսինքն նույնն էլ ասեմ որն է, չէ՞։ Չէ։ Չէ։ Ասեմ ստորակետ, հա։ Ասեմ որ, այդտեղ հստակ ստորակետ ես տնում։ Նայ։ Ծառայքիս համար խորին ներողություններ եմ հայցում ձեզանից։ Ես եկադասի։ Քանի որ խոստացել է։ Չես ասի, ես եկադասի որ խոստացել է, ես եկադասի քանի։ Այս քանի որը մի ամբողջական կառույց է։ Հա։ Ես իսկ այստեղ ուզում եմ քեզ ասել, որ չեմ կարող գալ։ Ասեմ որը միասին չի։ Ուզում եմ քեզ ասել, ով ես ենթադրվում ա, ինչ եմ անում, ուզում եմ ինչ անել, քեզ ասել, ինչ, որ չեմ կարող գալ։ Իսկ եթե ասեմ, որով է սկսում նախադասությունը։ Չէ, միևնույն է դրվում։ Ես միշտ դնում եմ, բայց դնում էի առանց, եթե կարելի է պիտի դրամաբանես էլի, փորձես հասկանալ, հա, ասեմ, որ հիմա կարող եմ այսպես փոխակերպել, ասել ասեմ, որ չեմ կարող գալ։ Ասեմ, որ շախկապ չկա, Հովնան ջան, պարզ ասաց, հա, քանի որ կա, ասեմ, որ չկա։ Եթե բառային կրկնություններ ունենք, միշտ դնում ենք ից, հա, ինչ, օրինակ, այդ պարագաներում միշտ դրվում ա, միշտ գրվում ա գծիկով, ոչ մի պարագայում ինչ-ինչը առանց գծիկի չենք դնի։ Կողքի օրինակ գծիկ չենք դնում, ինչի, որովհետև կրկնվող բառերից մեկը հոլովված ա, այդ դեպքում չենք դնում։ Հա, օրինակ ինչ-ինչ, այս կոնտեքստից շեղում եմ, ուղղակի քանի հիշել եմ այս հաճախ հանդիպող բառերն, ասեմ, կողքի։ Կողքի, ձերքի, հա, մեկը հոլովված է, ժամար գծիկ չենք դնում։ Իսկ այստեղ նույն բառը, նույն արմատը երկու անգամ կրկնված է, ժամար դնում են գծիկ։ Հոլովում ունենք, չենք դնում գծիկ։ Հա, եթե նույն արմատն է, բայց մեկը հոլոված, չենք դնում։ Հա, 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 եթե հոլովում ունենք, չենք դնում գծիկ։ Եթե մեկը հոլովված է, մեկը չէ, չենք դնում։ Այլ ինչ որ բան է հիշել, պիտի ասեմ։ Կողքի, հա, ի արտակին հոլովում։ Ինչ որ բան է հիշել, որ էլի ուզում էի կարևոր սխալներից ասել, լավ կհիշեմ իրեն։ Վերադառնանք մեր պարագաներին, լրիվ շեղվեցինք, լրիվ ուրիշ տեղ գնացինք։ Պատճառի պարագան, հա, ասեցինք, որ ցույց է տալիս գործողության կատարման պատճառը, հա, սովորաբար կառույցը լինում է հենց պատճառով բառի հետ, հա, օրինակ դասերին չհաճախելու պատճառով նա չկարողացավ հանձնել քննությունը, ով նա ինչ արեց, չկարողացավ հանձնել քննությունը, ո՞րն էր պատճառը, դասերին չհաճախելու պատճառով։ Կամ ասացինք, բացառական հոլովով էր դրվում, հա, օրինակ նա թռչկոտում էր ցնծությունից, կամ նա վշտից լալիս էր, պատճառը ո՞րն էր արտասվելու, վիշտը, վշտից, այսինքն բացառական հոլովով եւս կարող է դրվել, որ քննարկում էինք, որ ներգործող խնդրի ու անջատման խնդրի հետ պիտի չտարբերվի, հա, որ դու փոխեցիր հրճվանքի պատճառով, ցնծության պատճառով, կամ սեռական հոլով ու պատճառով բառը իրար հետ, վշտի պատճառով, երջանկության պատճառով, հրճվանքի պատճառով, հա, չհաճախելու պատճառով, կամ կարող է լինել բացառական հոլովով դրված, վշտից, երջանկությունից, ուրախությունից, բայց սրանք բացառապես նախադասության, տվյալ նախադասության, տվյալ մտքի վերլուծության ժամանակ հնարավոր հասկանալ բացառական հոլովով դրված բառը նախադասության ինչ անդամ է, հա, մենակ տրամաբանորեն, շարահյուսորեն միտքը վերլուծելով հնարավոր դա հասկանալ։ Հաջորդ պարագան, պայմանի պարագա,
Բայական անդամի այն լրացումն է, որը ցույց է տալիս գործողության կատարման պայմանը եւ պատասխանում է ինչ պայմանով, որ դեպքում հարցերին։ Արտահայտվում է հիմնականում անորոշ դերբայի տրական հոլովով եւ դեպքում կապով, հա՞։ Ես կգամ դասի այն դեպքում, եթե բոլոր ուսանողները ներկա լինեն։ Որ դեպքում։ Այսինչ դեպքում, հա, սա բնականաբար պայմանն է, հա՞։ Կամ կարող ենք ասել նաև պարագայում, ենթադրենք, քաղաքից դուրս գնալու պարագայում մենք անպայման տարածք կվարձակալենք, հա, պարագայում կամ դեպքում, նույն բանն է, էլի, պայմանի պարագա, ցույց է տալիս պայմանը, որ դեպքում, ինչ պայմանով սա կարվի, հա, այսինք գործողությունը բայական անդամով արտահայտված, որ դեպքում, որ պայմանով կարտահայտվի, դրաբար պայմանի պարագա, պայմանով կարող է լինի դեպքում կապը, կարող է լինի պայմանով բառը լինի կամ պարագայում բառը լինի, հա, երբ որ ինքնինչ որ պայմանականություն է ցույց տալիս, որ պարագայում տվյալ գործողությունը տեղի կունենա, որ պարագայում տեղի չի ունենա։ Մյուսը նպատակի պարագան, բնականաբար պետք է ցույց տա գործողության կատարման նպատակը եւ պատասխանում է ինչու, ինչի համար, ինչ նպատակով հարցերին։ Արտահայտվում է անորոշ դերբայի տրական հոլովով, կապային կապակցություններով, բառերը համար, նպատակով, հանուն, հա, այդ անելու համար մենք հավաքվեցինք այստեղ, ինչի համար, ինչ նպատակով, հա, կամ քաղաքից դուրս գնալու նպատակով մենք ժողով հրավիրեցինք քաղաքից դուրս գնալու համար, կամ հանուն արդարության վերականգնման քաղաքում գործադուլ էր, հանուն ինչի, հա, հանուն համար, նպատակով, որն էր գործողության կատարման նպատակը, պայմանի պարագան ցույց էր տալիս այն պայմանը, որի դեպքում գործողությունը կատարվելու էր կամ կատարվում էր, հա, այս դեպքում այսինչ կլիներ, իսկ նպատակի պարագան այն նպատակը, հանուն որի, որի համար, որի նպատակով կատարվում է գործողությունը, օրինակ, դասն անցկացնելու նպատակով ես եկա այստեղ, դասն անցկացնելու պայմանով ես կգամ այդտեղ, հա, նույն կառույցն է թվում է, թե, բայց այնտեղ նպատակով եմ ասում, այստեղ պայմանով ու փոխվում են, որտեղ այստեղ ես նկատի ունեմ, որ ես եկա այստեղ ու կգամ այստեղ, մենակ այն դեպքում, եթե ես դասը անցկացնեմ, դա իմ պայմանն է, պայմանի պարագա, իսկ այնտեղ ես գալիս եմ այն նպատակով, որ անցկացնեմ դասը, դասն անցկացնելը պայմանը չի, դասն անցկացնելը նպատակն է, պատկերացիր, չափուկանակի պարագա, բնականաբար պիտի ցույց տա գործողության կատարման չափը, աստիճանը եւ պատասխանի ինչքան, որքան հարցերի։ Չափուկանակի մագբա էինք անցել, հիմա որպես ձևաբանորեն խոսքի մաս էինք անցել, ձևաբանություն բաժնում, հիմա շարահյուսական վերլուծության ժամանակ բնականաբար չափուկանակի մագբայները դառնալու են չափուկանակի պարագաներ, հա, պատասխանում են ինչքան, որքան հարցերին, բնականաբար կարող են արտահայտվել թվական դերանուններով, մագբայներով, գոյականի տարբեր հոլովաձևերով, օրինակ այսքան, այդքան, այնքան, սրանք կլինեն դերանունները, կրկին, նորից, բազմիցս, քանիցս, երիցս, կամ բառակապակցություններով 10 անգամ, 4 անգամ, 5 անգամ, հա, կամ մենք 5 անգամ այցելեցինք այդ ընտանիքին, հա, գործողության կատարման չափը, քանակը, ով մենք, ինչ արեցինք, այցելեցինք, ինչքան կամ քանի անգամ, 5 անգամ, կլինի չափուկանակի պարագա, լավ, եթե շատ լավ, ապա գնանք վերջին նախադասությունները, ահա, հիմա, առաջին օրինակը վերլուծեցինք արդեն, ասել ենք, երկրորդ օրինակը հովն են ճանկարտած, Սիմոն Մոգի մասին էր։ Նրանք, ովքեր ներկա են եղել Կիրակ Նորիա Քարոզին, միանգամից հասկացան, որտեղից եմ ես արտագրել իմ մտքերը։
գլխավոր միտքն էլ չէ, հենց այնտեղ ուղի գրած էր աստաշնչ։ Ուրեմն։ Ահա, ով։ Ով համենքն է։ Ահա։ Չէ, ես ուղակի այդ դեմքով եմ մտածում։ Ով համենքն է։ Ահա։ Փոքրից մինչև մեծան։ Ահա։ Ովքեր։ Չէ, չափանակ։ Չէ։ Չէ։ Հիմա շատ էլ որ փոքր ու մեծ բարերը մեջը կան։ Էսի բանն է, էս որ նոր այդ բութի ապրես։ Բութի տերմիներ անցնում ենք։ Ինչ է անում։ Հա։ Ցուցակալիս մի բաժան։ Այս այդ տերմինները շատ կարևոր։ Դավիթը մի քիչ առաջ ասում էր, էս օրինակ շատ տրամաբանական է, էս բարզա։ Անունը հուշում էր ինքը ինչ պիտի անի։ Ամենքն էլ, փոքրից մինչև մեծը, լսում էին նրան, ով ամենքը, ով փոքրից մինչև մեծը, փոքրից մինչև մեծը, ինչ է անում, ամենքն էլ, անդամին։ Հլա, լավ, լավ, բարը, ուղղ բարը ասը, ինչ է անում, ես որ ասում եմ ամենքն էլ, դու ինչ ես հասկանում, հասկանում ես ամենքն էլ, բայց որ ամենքը։ Դեռահասներից միջև չափահասները, չափահասներից միջև միջին տարիքի մարդիկ։ Ինչ անում։ Չէ։ Ոնան։ Կլաց եմ հսա։ Ոչինչ։ Ովնա սանտամենի երկրորդ դասն է, որ մենք շարահյուսություն ենք քննարկում։ Բացա։ Չէ։ Ապրես։ Բացա հայտումը ամենքի ով լինելը։ Ովքեր էին ամենքը։ Բացա հայտիչ։ Դու էլի շեղվեցիր թեմատիկ։ Բացա հայտիչ։ Բացա հայտիչ, բացա հայտյալ։ Նա ով բացա հայտվումը, բացա հայտյալնա։ Նա ով բացա հայտումը, բացա հայտիչ։ Ամենքն էլ, փոքրից մինչև մեծը, լսում էին նրան։ Շատ է ինֆորմացիանից թվում։ Ես ասեցի շատ է ու բազմազան։ Տես, տրամաբանորեն պիտի կապես ուղղակի հովնան, պիտի կոնկրետ ասոցիացիա առաջացնես, բացահայտումը։ Բառը շատ տրամաբանական է այս դեպքում, հա, բացահայտիչ, երեք լրացումներից գոյականական անդամի ամենատրամաբանվածը բացահայտիչն է, ինքը կոնկրետ, ինքը միշտ բացահայտում է։ Բացահայտումա թե ամենք ովքեր էին։ Երրորդ օրինակը նրանից ակնածում էին, որովհետև երկար ժամանակ կախարդություններ անելով նրանց ապշեցրել էր։ Նրանցից ակնածում էին, չէ, նրանից, ումից նրանից չէին։ Գործողության ենթական իրականում նշված չի, նրանից ակնածում էին ովքեր, ենթադրենք նրանք, հա, պիտի լինի նրանք, ովքեր նրանք։ Են վերևի փոքրից միջև մեծ բացահայտված։ Ինչ էին անում, ակնածում էին։ Ահա, փոքր էս բան ապսոց տալիս աճանի բարակա։ Որովհետև կարթա, ահա։ Երկար ժամանակ կախարդություններ անելով։ Ահա։ Այո, ամբողջ ստորադաս նախադասությունը, այս քո ասած օրինակներից է։ Այս ամբողջ ստորադաս նախադասությունները, նախադասությունը, որովհետև երկար ժամանակ կախարդություններ անելով նրանց ապշացրել էր։ Հիշեցիք, ես բութի հարցը քննարկենք մենակ հեսա, որ միտքս ավարտեմ։ Հիմա ես կարող եմ վերաձևակերպել այս նախադասությունը։ Երկար ժամանակ կախարդություններ անելու եւ նրանց ապշեցնելու պատճառով նրանից ակնածում էին։ Մի անգամից պարզ դարձա, որ պիտի պատճառը բարագա լինի այս նախադասությունը։ Այո։ Այս պատճառը բարագա, թե պատճառի սրանց առաջին չէ ընդունում։ Մյուս տերմինի համը չէ, որ խնդրեմ հետ դա ասեմ։ Իհարկե։
պայմանի պայմանի պարագայի հետ ես Չէ, պարագայից առաջին չէ։ Խնդիրներ։ Չէ, չէ։ Խնդիրներ։ Բայական անդամի լրացումները երկուսն են՝ խնդիրներ եւ պարագաներ։ Դու մտածում ես ինչ կարող է լինի։ Չկար։ Պաճառը մենակ պարագան էր։ Մակբայ։ Պաճառը մակբայ։ Պաճառը մակբայ չի լինում, տեղի ժամանակի չափուկանակի ձևի է լինում։ Բայց դա ձևաբանություն, շարժություն չի։ Ձևաբանորեն նախադասության կազմում չենք ասում, սա նախադասության անդամ մակբայ է։ Ասում ենք պարագա։ Հիմա ինչի ենք դրել բութ, որովհետև ից առաջ ստորակետը պարզ է, չէ՞։ Հա։ Ստորադասական շախ կա, դրանից առաջ դրել ենք ստորակետ։ Հիմա ինչի ենք դրել բութ, որվա հարցը։ Ասո՞։ Չէ, ասո։ Հա, ես խոնարհաբար կլսեմ։ Ձևի պարագա, ինչպես խոնարհաբար կլսեմ։ Ենթադրական եղանակ ապառնի ժամանակ։ Չէ, գիտեմ, այս մեկը գիտեմ, այս մեկը տանը պարապել նոր է մեկ է։ Այդ նշանակում է դասախոսը լավն է եղել, եթե դասախոսը չգիտի, բայց աշակերտը գիտի։ Ճիշտ բան կա, բայց լրիվ ճիշտ չի։ Բանը որ երկար ժամանակ Մենք էստեղ ունենք դերբայական դարձված։ Ես անցած դասին թեթև ակնար կարեցի, ինչ ասել է դերբայական դարձված, հա։ Դերբայը իր լրացումներով հանդերձ կոչվում է դերբայական դարձված։ Հիմա էստեղ, հա, ինչ ունենք։ Անելովը, անորոշ դերբայի գործիական հոլովն է։ Ու ունի իր լրացումները, հա, երկար ժամանակ կախարդություններ անելով։ Այս ամբողջ կառույցը միասին դերբայական դարձված է։ Լրացնում են բոլորը դերբային անելով։ Անորոշ դերբայ անել գործիական հոլով։ Միշտ տրոհում ենք դերբայական դարձվածը, եթե նախադասը կամ վերջադաս բութով, եթե միջադասը ստորակետներով։ Օրինակ, միտքը մի քիչ փոխում եմ, որ պարզեցնեմ, հա։ Սիմոն Մոգը երկար ժամանակ կախարդություններ անելով նրանց ապշեցրել էր։ Դերբայական դարձվածի կետադրությունն էլ այս մենակ այս նախադաս, միջադաս, վերջադաս իմանալը շատ կհեշտացնի ձեր կետադրությունը։ Երկար։ Ով ինչ էր արել, ապշեցրել էր։ Ստորոգյալը չի կարող պատասխանել ինչ անելով, ինչ լինելով, ինչ արած, ինչ եղած հարցերին։ Այդ հարցերին պատասխանում են բայի անդեմ ձևերը, դերբայները։
Հիմա ո՞նց ենք որոշում դերբայական դարձվածը, նախադասը միջադաս թե վերջադաս, հա՞, դերբայական դարձվածը որն էր, հիշում ենք, երկար ժամանակ կախարդություններ անելով, հա՞, անելով անորոշ դերբայ, գործիական հոլով։ Հիմա ենթականորա նախադասության Սիմոն Մոգը ինչ էր արել, ապշեցրել էր վաղակատար անցյալ ժամանակացիվ, չդիմանամասը։ Հիմա, երբ որ դերբայական դարձվածը գտնվում է, նա տեսեք, ես այսպես երբ որ, որից առաջ ստորակետ չենք տենի, որտեղ ես հանգիստ կարող էի որը հանել, ասել երբ։ Եթե դերբայական դարձվածը գտնվում է ենթակայի և ստորոգյալի միջև, կոչվում է միջադաս, տրողում ենք երկու կողմից ստորակետով։ Եթե լիներ Ջան, ենթական Սիմոն Մոգը, ինչ էր արել, ապշեցրել էր, ենթական նախադասության սկզբում է, ստորոգյալը վերջում է, ամբողջ դերբայական դարձվածը իրենց միջևը, ենթակայի և ստորոգյալի, հետևաբար միջադասը։ Եթե ասեմ, երկար ժամանակ կախարդություններ անելով, նրանց ապշեցրել էր Սիմոն Մոգը, ենթակա ստորոգյալ, երկուսն էլ նախադասության վերջում են, հա՞, դերբայական դարձվածը ենթակայից և ստորոգյալից առաջը, ում նախադասա, երկար ժամանակ կախարդություններ անելով, բութ, նրանց ապշեցրել էր Սիմոն Մոգը։ Դերբայական դարձվածն է նախադաս, այսինքն ենթակայից և ստորոգյալից առաջ է գտնվում։ Նախադաս, նախա, ենթակա և ստորոգյալ։ Վերջադաս կլինի, եթե սենց լինի։ Դու չես նայում, թե որտեղ են ենթական և ստորոգյալը, հովնան, դու նայում ես, որտեղը դերբայական դարձվածը։ Նրանց ապշեցրել էր Սիմոն Մոգը երկար ժամանակ կախարդություններ անելով։ Չէ, դու նայում ես, թե ենթակայի և ստորոգյալի համեմատությամբ նախադասության կազմում, որտեղը դերբայական դարձվածը։ Եթե դերբայական դարձվածը մեջտեղում է, եթե դերբայական դարձվածը մեջտեղում է, դարձվածը մեջտեղում է, ստորակետները, այո, իսկ եթե սկզբում է կամ վերջում, բոտ, հա, այո, նրանց ապշեցրել էր Սիմոն Մոգը երկար ժամանակ կախարդություններ անելով, ով Սիմոն Մոգը ինչ էր արել, ապշեցրել էր ենթական և ստորոգյալը, նախադասության սկզբում են, դերբայական դարձվածը նախադասության վերջում, վերջադաս, տրահեցինք բութով։ Ես նորից էլի մեկա երբինային մտքինակ, խորին հարգանքը սարձել էր, այսքան անգործ չունենալ, այսեն մարդկանց ես աստիճանի, այն ենց հիմա ես մա ինչ է, այս հիմա ապշած եմ, այս ժողովրդի նման, որ Սիմոն Մոգը ապշած եմ, այս ինչքան ուզում ասեմ բանկա է, այս ուզում ապշած եմ, այս ինչ ուզում ասեմ, դա հիմա մտացում եմ, բանը կարող է, այս քանից հետո ես անհատական հայրը, դուրս չէ, հա, մտացում եմ ես հետո ուզում, անհատական երկար ժամանակ հայրը բանը, մի 4 տարի, միջով ակադեմիան ավարտել է, 3 տարի դեռ ունես։ Չէ, ուղղակի պարբերաբար վերադառնաս, կարդաս, հարցեր ունենաս, որտեղ ամեն հաջորդ կարդալիս կամ ամեն հաջորդ ընթերցման ժամանակ դու հաստատ ունենալու ես հարցեր, որ նախորդ անգամ չես ունեցել։ Աբրամից խոսեցինք, ահա, վերջին օրինակը մի հատ հովնան կարդաս։ Երբ Ֆիլիպոսը իջնելով Սամարիա քաղաքը Քրիստոսին էր քարոզում։ Նրանց։ Եվ ինչ ես տեսնում այդ նախադասության մեջ։
ինչ-որ նախորդ օրինակին նմանվող նախադասության մեջ ինչ-որ անդամ, ինչ-որ կառույց չկա։ Բարդ չի մեր նախադասությունը։ Ենթակայ փոխվելու հարց չունենք, ստորոգյալը մեկն է մեր։ Արի վեր լծենք, ով։ Ենթակա։ Ինչ է, ինչ անելով, հենց նոր ասեցի, ստորոգյալը երբեք չի պատասխանում ինչ անելով հարցին։ Ինչ է Դիմավոր ձև պիտի լինի բայ։ Հիմա մի հատ չլարվես ակնարկեմանում անցած 5 դասերին։ Մենք խոսում ենք բայի անդեմ ձևերից եւ դիմավոր, չէ՞։ Ասում ենք այն ձևերն եւ կան ձևաբայեր։ Անդեմ ձևերը դեմ քթիվ ժամանակ ոչինչ չունեն։ Հիմա եթե ասում եմ ինչնելով, դու հասկանում ես գործողությունը, հա, ինքը բայ է, գործողությունն է ցույց տալիս, բայց ինքը ոչ դեմք ունի, ոչ ժամանակ ունի, ոչ թիվ ունի։ Քանի հոգի էին, ով էր, խոսողներ, խոսակիցներ, մի երրորդ անձեր, շատ էին, քիչ էին։ Դրա համար սա կոչվում է անդեմ ձև։ Դերբայ, դերբայների մեջ ունենք 4 անդեմ ձևեր մենք. Անորոշ, հարակատար, համակատար, ենթակայական։ Հիմա այստեղ ունենք անորոշ դերբայի L։ Գործիական հոլով։ Սա ստորոգյալ չի։ Չի կարող լինել։ Ստորոգյալը պարտադիր դիմավոր պիտի լինի։ Այսինքն ունենա դեմ, քթիվ ժամանակ, հիմա քարոզում էր։ Պարզա, չէ՞ մեզ։ Քարոզում էր մի հոգի երրորդ դեմքով, նա։ Եվ ժամանակ, սա դիմավորը։ Ստորոգյալ միայն բայի դիմավոր ձևը կարող է լինել։ Լավ։ Չէ։ Փիլիպոսը։ Բայց եթե փիլիպոսն էլ չլինի, քարոզում էր։ Դու հասկանում ես, որ երրորդ դեմքը ինքը ու եզակի թիվ դիմավորը բայը։ Հմ։ Անորոշ դերբայի գործիական հոլով։ Իչնել, անորոշ դերբայ, իչնելով գործիական հոլով։ Անդեմ ձև։ Անդեմ, հա, անդեմ ձև, անորոշ դերբայը ավելի մասնավոր է, քան ուղղակի անդեմ ձևը։ Բայի անդեմ ձև, անորոշ դերբայ։ Բայց չենք ասում էլ բայի անդեմ ձև, որտեղ ասում ես անորոշ դերբայ, պարզ է, որ բայի անդեմ ձևը։ Որտեղ է քարոզում։ Հա։ Ահա, ո՞րն է պատասխանը օրինակ որտեղ հարցին։ Սամարիա քաղաքում։ Դու ունես Սամարիա քաղաքում։ Հենց այնտենց գրած է քաղաքում։ Եթե ինչ-որ Սամարիա, Սամարիա քաղաք հիմնականապես տեսա։ Չէ, դու չես գա այդ։ Դու չես կարող շահյուսական վերլուծության ժամանակ բարերի հոլովները փոխել։ Ու ըստ դրա ասել, հա, մենք այնտեղ պատճառով ավելացնում ենք, հա, օրինակ, չգիտեմ, երջանկությունից, երջանկության պատճառով, բայց այստեղ իջնելով Սամարիա քաղաքը դու չես կարող դարձնել Փիլիպոսը Սամարիա քաղաքում քարոզում էր։ Չկա այդպես միտք։ Չէ, ինձ հիմա խնդրում եմ ասա, այս ամբողջ կառույցը իջնելով Սամարիա քաղաքը, ի՞նչ է իրանից ներկայացնում։ Նոր, մի քիչ առաջին չէի բացատրում դերբայը եւ իր լրացումները։ Ինչ էին կոչվում, որ քննարկեցինք նախադաս, միջադաս, վերջադաս։ Միջադաս դերբայական դարձված, ապրես, որովհետև ենթական է ստեղը, ստորոգյալը է ստեղը, եւ դերբայական դարձվածը իրանց միջևը։ Կդարձնես հիմա դերբայական դարձվածը նախադաս։ Այս կառույցը վերես առաջ։ Սամարիա քաղաքը Փիլիպոսը Քրիստոսն է կառուցել։ Ապրես, ինչ կդնես այդտեղ ստորակի այդ բութ ինչ։ Դերբայական Սամարիա քաղաքը։ Ահա։ Բութ։ Ապրես,
բայց այդ բանին ես համաձայն չեմ, ես այ հիմա ապրում եմ, եթե ես նախորդության մեջ եմ Ֆիլիպոսը իջնելով Սամարիա քաղաքը Քրիստոսն էր քաղաքում, հիմա 1000-ից ես հիմա ո՞նց համատամ այդ, գիտեմ ո՞վ ա որոշել, բայց ինքը դե Սամարիայի մեջ բնականաբար այդտեղ չէ քաղաքում։ Հա, բայց դու նայ, նայ, դու ասացիր Սամարիա քաղաքում որտեղ։ Ես դա եմ ասում, որ դու չես կարող փոխես հոլովը իրա։ Ասես, եթե իջնելով Սամարիա քաղաքը, ուրեմն քաղաքում էր քարոզը։ Այն ուշ կանացան։ Բայց նախադասությանը, ես եթե արցնեմ Արնաջան Ֆիլիպոսը որտեղ էր քարոզը, ինչ պետք է պատասխանես։ Չէ, հիմա քո հարցը տրամաբանական է, շարեւի սական չի։ Ու արի խնդրում եմ վերադառնանք ամեն դեպքում իմ դերբայական դարձվածին։ Մի հատ կդարձնես վերջադաս դերբայական դարձվածը։ Հա, Ֆիլիպոսը, Ֆիլիպոսը Քրիստոսին էր քարոզում, չեմ իմանում։ Հա, ճիշտ ես ասում։ Ֆիլիպոսը Քրիստոսին էր քարոզում, իջնելով Սամարիա քաղաքում։ Կետադրությունը։ Եվ Ֆիլիպոսը Քրիստոսին էր քարոզում, ապրես դերբայական դարձվածի կետադրությունը հասկացանք, մնաց գտնենք դերբայական դարձվածը, երբ որ տեսնում ենք, որ դերբայական դարձվածը, թե չէ կետադրությունը սովորեցինք։ Նախավերջին նախադասությունը ովն է։ Հա, չէ՞ որ Աբրահամը մեր հայրը իր գործերով արդարացավ, իր որդուն Իսահակին դրեց սեղանի վրա։ Առաջին անգամ այդ հայացքով նայեցիր ես նախադասությանը, չէ՞, միջև հիմա ուղղակի նայել էիր որպես միտք։ Բութ, բութ, տորակետ, տորակետ, հարցական նշան։ Ով Աբրահամը։ Ով մեր հայրը։ Ահա, ինչ ա մեր հայրը։ Մեր հայրը էս Աբրահամի այդ դեպքը ո՞նց է, որ ասացինք, էս բան ամենք դեր փոքրից միջով։ Ապրես։ Բացահայտի չէ։ Ապրես։ Բում բացահայտի չէ, թե մասնական։ Ապրես։ Իր գործերով արդարացավ, ահա։ Երբ իր որդուն, Իսահակին, մի հատ էլ ես։ Ապրես։ Դրեց սեղանի վրա։ Զոհա բերել։ Այսինքն բում բացահայտի չէ։ Չէ, բութա, բայց բում բացահայտի չէ։ Դրեց սեղանի վրա։ Հարց դուր։ Դրեց ու՞ր։ Սեղանի վրան, այստեղ քո սիրած տեղի պարագան կլինի։ Ահա։ Ինչ անելու, զոհա բերելու։ Ինչ անելու կամ ինչ կապ կգործած այստեղ։ Դրեց ինչի համար։ Ապրես։ Որ զոհա բերի։ Ապրես, հետևաբար, չէ։ Մի բան կամ, մի բան ասեմ, որ դրելա սեղանի վրա նպատակ ունենալով որ զոհաբերի, նպատակի։ Նպատակի պարագա։ Բռնում ես ալիքը հովն։ Բռնում ես։ Նպատակի պարագա։ Հա, այսինքն։ Հաճա։ Զոհաբերելու նպատակով, զոհաբերելու համար։ Սեղանին դնելու նպատակը զոհաբերելն էր։ Դրա համար զոհաբերելուն կլինի նպատակի պարագա։ Այսքան մենք ունենք երկու հատ բում բացահայտի ճիշտ նախատեսության մեջ։ Այո։ Եվ մի հատ էլ նպատակի պարագա։ Այո։ Բայց իսկ իր գործերով արդարացավը էսի Ա։ Ահա, դերբայկան։ Ապրես, ուզում եի բաց թողի, բայց չէ, ուր ես, որտեղ ես դերբայ տեսնում։ Ես չեմ իմանում, պատճառը վրացել որ կամ ասել, արմացել կամ ինչ չեմ ասել, իմ ուր գործերով արդարացավ։ Ես Կիրակի Լիլիթի հետ կզրուցեմ այն։ Դա իր գործերով արդարացավ։ Եսի Ով Աբրահամը ինչ արեց։ Էլա։ Ինչ արեց Աբրահամը։ Ստորոգյալ։ Հա, բաց ասեցի։ Հա, չէ, ես ասել եմ դերբայկան դարձավ։ Հիմա ինչով արդարացավ Աբրահամը։ Գործերով, գործերովը ինչ կլինի։ Չէ։ Բայց չի բացահայտումը արդարան, բացահայտումը մի բան, որը վերաբերում է արդարանալուն։
Baiakan antami, leratsuma inka. Gortogutyun batsayti chi yerpek gortogutyun chi batsaytum. Inka kam kneres onjan kam batsaytum a hens goyakanakan antamin, ornak Abrahama mer hayra ir vortun Isahakin. Kam masnavorogh paragayakana menak tegha u zhamanaka. Pet storogyala yerpek batsaytish chi unen. Baiakan antama batsaytish chi unen. Մենակ տեղի ու ժամանակի պարագան է այստեղ մեր համայնքի նոր տարածքում այսօր առավոտյան ժամը 8-ին կամ տեղի կամ ժամանակի դրա համար ինքը կոչվում է մասնավորող պարագայական որտեղ մենակ տեղի ու ժամանակի պարագայը մասնավորեցնում բայց այստեղ միանշանակ չէ բայց իմաստ կա հա բացահայտում է ինչի բացահայտում է ինչով արդարացավ չէ այսինքն ինչի եթե կապ ուզենակ կիրառել ինչ կապ կիրառեք չէ ինչի համար չէ ապրես հետևաբար անուղակի խնդիր։ Միջոցի պարագա չկա։ Միջոցի անուղակի խնդիր կար։ Դաս ինչի միջոցով։ Գործերի միջոցով։ Միջոցի անուղակի խնդիր։ Իսկ արդարացավը չէ։ Ստորագել, անցյալ կատարյալ ժամանակաձև։ Բայցի։ Ստորագելն է նախադասության, այո։ Բայա։ Այո։ Եթե բայա։ Բայական անդամն ուներ երկու տեսակ լրացումներ, խնդիրներ եւ պարագաներ։ Անցած դասին քննարկել էինք խնդիրները, այսօր պարագաները։ Հա, այսինքն Աբրահամը յենթական է, արդարանամն էլ արդարանամն։ Ստորոգյալ։ Ինչի միջոցով? Գործերով։ Ում գործերով? Գործերում էին պատկանում։ Հետևաբար։ Պատկան։ Պատկանելացուցիչ։ Պատկացուցիչ։ Պատկացուցիչ։ Այսինքն գործով արդարացավ Ստորոգյալը, բայց արդարացավ նա Ստորոգյալ։ Նայեմ։ Նայեմ։ Ինչերի մասածը հենց որ մենք գոյականական անդամի լրացում ասելով չպատկերացնենք որ դա միայն ենթական է դա ենթական չի միայն հա հիմա այստեղ գործերովը միջոցի անուղակի խնդիր է չէ բայց գործերով բառը ինքնին գոյական է չէ գործեր այսինքն ինքը գոյականական անդամ է հետեւաբար գործերով բառին լրացնող իր բառը ինքը գոյականական անդամի լրացում է հատկացուցիչ է գործերովը լրացնում է արդարացավին բայց իրը լրացնում է գործեր բառին Մենք չենք ասում ենթակայի լրացումներ եւ ստորոգյալի, մենք ասում ենք գոյականական անդամի լրացումներ եւ բայական անդամի լրացումներ։ Հա, ովն է։ Մի քիչ չէ, բայց երևի կդառնա, հա։ Գոյականական անդամի լրացում եւ ինչի լրացում եւ բայական անդամ։ Բայական։ Հիմա գործերովը բայական անդամի լրացումը։ Այո, ինչի միջոցով արդարացավ, գործերով արդարացավ։ Գոյական է։ Աբրահամը այո գոյական է հայրը գոյական է հետեւաբար ում հայրը մեր հայրը սա էլի հատկացուցիչ կլինի երբ իր որդուն Իսահակին ում որդուն իր որդուն գոյականական գոյականականի լրացումը ստեղ չունենք ունենք այդ եմ ասում մեր իր իր երեքն էլ հատկացուցիչ են Մեկա չէ։ Հիմա բայց մի հատ էլ հարց։ Մեր հայրը իր գործերով արդարացավ, երբ իր որդուն դրեց սեղանի վրա զոհաբերելու։ Այս ամբողջ կառույցը, երբ իր որդուն դրեց սեղանի վրա զոհաբերելու, ի՞նչ կլինի։ Որ հարցին եմ պատասխանում։ Հուշով, երբ, երբ հարցին ի՞նչն էր պատասխանում, որ լրացումը բայական անդամի։ Տեղին երբ հարցը տալիս ենք, տեղին որտեղ հարցը կտանք։ Հետևաբար